Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, երեկ ու այսօր Շահումյանի հայ զրկման 32-րդ տարելիցն էր, ով որ չգիտի, շահումյանցները բոլորը գիտեն, որ 1992 թվականի հունիսի 13-ին 3 ամբողջ տարի շրջափակման և մաքարումներից հետո, պայքարի ու պատերազմից հետո, Շահումյանը դավադրաբար ընկավ, հանձնվեց, դավաճանվեց. Մենք 32 տարի շահումյանցներս խոսում ենք Շահումյանի հարցի մասին, բայց կարծես հապարտյուն արդյունք չկար այդ մեր խոսալուց, ովհետև Շահումյանի հանձնումից հայ ժողովրդը այդպես էլ դաշտ չքաղեց, ինչին հետևեց Արցախի ամբողջական հանձնումը, համարյա նույն պայմաններով և նույն իրավիճակով։ Դրա մասին կփորձենք այսօր խոսել։ Մենք ամեն տարի այսօրը հունիսի 13-ին 14-ին կազմակերպում ենք հարցազրույցներ, հավաքներ, միջոցառումներ մեր հայրենակիցների հետ։ Այս տարի ևս մենք խոսենք այդ թեմայի շուրջ, թեև այս տարի ավելի վատար տարի է այն առումով, որ և երկիրը, և հայությունը ավելի ծանր վիճակում է։ Այսօր իմ կոչին խնդրանքին արձագանքել է աննման Մովսիսյանը, ով Շահումյանի շրջանից Գյուլիստան Վարդուտ բնակավայրից է, հայտնի մեր Գյուլիստան, պատմական Գյուլիստանից։ Աննմանը մինչև 92 թվականի հունիսի 13-ը հենց եղել է Շահումյանում, մյուս 20,000 հայերի պես նա ապրել է իր հայկական հայրենիքում։ Շահումյանը դա Հայաստանի մեծ կողմանք գավառն է, պատմական մեծ կողմանք գավառն է։ Այսօր աննման Մովսիսյանը բնակվում է Ուկրաինայում, Խարկով քաղաքում, ուր ցավոք նորից այսօր պատերազմ է։ Աննման, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալություն, որ միացել ես այսօր, փորձենք խոսել ես հարցերի շուրջ։ Աննման, 32 տարի անցել է Շահումյանի այդ չարաբաստի կորից, ինչ զգացմունքներ ունեք այդ օրվա հետ կապված, կարծես թե այդ ամեն ինչը երեկ է, չէ՞ կատարվել, 32 տարի ոնց որ անցած չլինի։ Ճիշտ է, 32 տարի է անցել երեկ, արդեն 32 տարի է, բայց այդ կարծես ամեն օր, ես հիշում եմ այդ օրը, չարաբաստիկ օրը, ոնց մենք փախանք, ոնց հասանք ուստանջանքներով, ինչպիսի մաքարումներով կարելի ասած հասանք միջև մայր հայրենիք Հայաստան։ Ինչ ասեմ, 32 տարի անհուն կարոտով սպասում էինք, ճիշտ ասած միջև ես վերջին պատերազմը 44-օրյա, ես նույնիսկ փոքրիկ հույս ունեի, որ մենք նորից կվերադառնանք մեր հայրենիք, նորից կազատագրվի Շահումյանը, Գյուլիստանը, բայց այսօր ցավոք չկա այդ հույսը, որը հետև ինչպես բոլորս հայտնի, նույնիսկ Արցախը կորցրինք մենք այսօր, ու դեռ հայտնի չէ ինչ կլինի, նույնիսկ Հայաստանի հետ ցավոք սրտի շատ ամեն ինչ ավելի լուրջ է, քան պատկերացնում ենք։ Ինչ ասեմ, դժվար է հայրենի կորցնելը, շատ դժվար է։ Աննման, դուք հենց Գյուլիստանում եք ծնվել, այո, ես հայկական դպրոց կար, մի հատ պատմեք, որովհետև բոլորին թվում է, թե Շահումյանի շրջանը եղել է տենց ոչ հայկական դպրոցներ, ոչ հայկական միջավայր, մի հատ խնդրում եմ ներկայացնեք նրանց, ով որ չգիտի, թող իմանան, ինչ առարկաներ եք անցել, ինչ ադրբեջաներ եք սովորել եք, թե չէ, խնդրում եմ այդ մասին խոսեք։ 1969 թվականին եմ ծնվել, օգոստոսի 20-ին, հենց Գյուլիստան գյուղում, իմ մայրիկը նույնիսկ չի գնացել շրջան ինձ ծնդաբերելու համար, մեր գյուղում էլ հենց ինձ ծնդաբերելա, ես 5-րդ երեխան եմ մեր ընտանիքի, 7 տարեկան հասակում գնացել եմ դպրոց, հայկական դպրոց, հայկական առարկաներով, Պաստամյա է Գյուլիստանի դպրոցը։ Այո, տասնամյա, վերջում արդեն
նո Գյուլստանի միշտակար դպրոց էր համարվում ինքը, վերջում արդեն անվանեցին հերոս, սովետականության հերոս Գարեգին Բալայանի անվան դպրոց։ Նո ամ բոլոր առարկաները դասավանդում էին հայերեն լեզվով, հայերեն, չկար միայն օտար լեզուների լեզուներ առարկան, կար ռուսերեն, ու իմ ժամանակաշրջանում չնայած կան, ովքեր չեն անցել ադրբեջաներեն, բայց իմ, ասենք, 5-րդ, 6-րդ, 7-րդ դասարանում մենք անցել ենք ադրբեջաներեն լեզու։ Շաբաթը մի անգամ մեզ դասավանդել է մեր ռուսերենի ուսուցչուհի Բաբաջանյան Ռոզան, ադրբեջաներեն լեզու հայ ժողովրդի պատմություն անցել եք, հա՞։ Պայման, հայոց լեզու, հայ գրականություն, հայ ժողովրդի պատմությունը, ճիշտ է, մի շատ նս խղճուկ բարալի գիրք էր, որը շատ քիչ ինֆորմացիա էր տալիս հայ ժողովրդի պատմության մասին, ավելի շատ ՍՍՀ-ի պատմություններ, միջին դարերի պատմություններ, այդպիսի պատմություններն էր ավելի շատ ընդգրկված, հայ ժողովրդի պատմությունը քիչ էր, շատ քիչ էր, նույնիսկ ես, կան բաներ, որ ես նույնիսկ չեմ էլ իմացել, ես ուսանողական տարիներին եմ հասկացել, ինչ ինչոց է, ինչ է, օրինակ մի դեպք ասեմ, մեր գյուղում մի հատ ծերկին կար Մարո տատիկը, 15 թվականին գաղթական Մարո էին ասում այդ կնոջը, ու ես միշտ մտածում, չէ՞ մեր լեզվով գաղթական, ասում են, հետաքրքիր է, ինչու են այս կնոջը ասում գաղթական, չենք հասկանում, ինչա կոչում գաղթական, ինչից են փախել այդ մարդի, որտեղից են, շատ քիչ էր այդ ինֆորմացիան մեզ տրվում էլի այդ 15 թվականի եղերդի մասին, ես այս ամեն ինչը ասենք իմացել եմ իմ ուսանողական տարիների ժամանակ, երբ ասենք գնացել ենք եղերդի հիշատակին ապրիլի 24-ին ծաղիկներ խոնարել ասենք, իսկ ասենք տենց հայոց պատմությունը քիչ ա եղել դասավանդումը, հայ ժողովրդի ասենք պատմությունները մենք հասկացել ենք, ասենք մեր գեղարվեստական գրքեր ընթերցելով, օրինակ ճակատագիրն հայոց, Իսրայել օրի մասին, որ կարդացել ենք, դրանից ենք հասկացել, ասենք թե կամ Մխտար Սպարապետը, կամ այլ գրականություններից, իսկ տենց առանձնահատուկ ուշադրություն հայոց պատմության դպրոցում այդքան չի եղել։ Աննման, իսկ գրադարան կար գյուղում։ Իհարկե, իհարկե, շատ շատ ճոխ գրադարան, գրադարանավարուհին իմ հորաքույրս էր, Օֆսիսյան Գենյան, իրա մասին կարողանու լսած, տեսած կնեք տեսահոլովակում Գյուլստանի մասին, ինքն էլ ապատում եկեղեցում, ասենք մեր մելիքների մասին, ժեզմանի մասին, ինքը հորաքույրս երկար տարիներ եղել է ակումբա գրադարանի վարիչ ու գրադարանավարուհի է եղել ինքը, եղել է շատ լավ գրականություն հայերեն, շատ ոչ, այդ տենց բաներ եղել ասենք, էլի։ Աննման, Տիկին Գենյայի ամուսինը կոլտնտեսության նախագահն էր, չէ, եթե չեմ սխալվում, անուն ասեք։ Հովհաննեսյան Վարգեստը, հա, Հովհաննեսյան Շահենի մայրը, Շահենի հայրը, հա, Հովհաննեսյան, դե Շահումյանցները շատ լավ գիտեն Հովհաննեսյան Շահենին, նու Շահումյանում ասում են, Մեղրյան Շահենին ասում են մեծ Շահեն կամ Շահեն, Հովհաննեսյանին ասում են փոքր, թեև ինքը փոքր չէր, ոչ բոյով, ոչ պարնով, ինքն էր այդպես հաղթանդամ մարդ, բայց այդպես կատակով ժողովրդացում են։ Իսկ դու ասացիր, որ դպրոցի անվանումը Գարեգին Բալայանի անունով, մի հատ կասես, ով էր ինքը, ինչ հերոս էր, որտեղ աթաղած։ Գարեգին Բալայանը սովետականության հերոս էր, ինքը Դնեպրի ազատագրման ժամանակ զոհվել էր, հետմահու հերոսի կոչում էր ստացել, ինքը ամփոփված աստեղ Զարուբենցի գյուղում, Պերյասլավ Խմելինս քաղաքում, Ուկրաինայում, այո, Ուկրաինայում ստեղ էր թաղված, իր աճյունը ստեղ է, իր անվանը մեր դպրոցը հիմնում կոչվել հետո, արձանները կար, չէ, իրա երկու, կարծեմ մի հատ գյուղում կար Գյուլիստանում, մի հատ էլ Ներքիշենում, շրջկենտրոնում կար, հա, իսկ Գյուլիստանը մեծ գյուղ էր, քանի ընտանիք կար մոտավորապես։ Չէ, այդքան մեծ գյուղ չէր մեր գյուղը, լեռնային
գյուղեր, գեղեցիկ բնությունով, բնաշխարով, 250 ընտանիք էր ընդամենը, ինչ ասեմ, շատ հմայիչ բնություն ուներ, պատմական մեր Գյուլստանը, ինչպես գիտեք, որ ռուս պարսկական հաշտության պայմանագիրը կնքվել է մեր գյուղի բերդում, Մելիքների նստավայրում. 1813-ին, հա։ 1813-ի հոկտեմբերի 12-ին, այո, բերդը դա մի չքնաշխարիկ, մի հոյակապ կերտ շինություներ, որը ցավոք պատերն էր մնացել, փոքր ասենք, մասը մի պատը բոլորովին չկար, բայց այդ անարիկ, այդ գեղեցիկ շինություն, մեկը երևում էր, որ դա անարիկ բերդ ա եղել մեր Մելիքների, մեր հզոր Մելիքության նստավայրը։ Իսկ այդ բերդից ես լսել եմ, որ թունել կար դեպի գետ, հա։ Այո, այո, 8-րդ դասարանում, որ գնացել էինք, քեխ էինք անում, առաջին անգամ բարձացանք բերդից, իջանք միջև գետը, իրար ձեռից բռնած ամբողջ դասարանով, այդ ջրածակ էին ասում։ Ջրածակ, հա, ջրածակ։ Որ իջել են, ուրեմն եթե պաշարված է եղել բերդը, մարդիկ ներսով որպեսի ծարավ չմնան, իջել են գետից, ջուր են հասցրել վերև, պատկերացնում եք, դա այդ դարում ինչ շինություն ա եղել, ինչ ձև ծակել են ու սարքել այդ թունելը միջև գետը, շատ մնում է միջև։ Այսինքն այդ թունելը ձեր դպրոցական ժամանակ հլը կարում բաց էր, այս անցանել էր։ Այո, այո, բայց մութ էր, ասենք մենք չվախենալու էր, բայց իջանք մենք միջև գետը, միջև ջուրը, որ գետը դե բերդ տակով անցնում էր, այդ ենց։ Իսկ Գյուլիստանում եկեղեցի կար, չէ, ոնց էր կոչում այդ եկեղեցին։ Ամենափրկիչ եկեղեցին, որը ցավոք խորհրդային տարիներին, ինչպես գիտեք, ծառայել է որպես պահեստ, բոլտնտեսության պահեստ, թորեն են պահել ընդեղ, բայց արդեն ես Զարթոնքի, ես Արցախյան շարժումից հետո սկսվեցին շինարարությունը, մեր շատ հարգարժան Մեղրյան Շահենի աջակցությամբ սկսեցին վերանորոգել բերդը, խաչ չկար, խաչ բերեցին, դրեցին զանգ, աջ դրեցին, զանգ կախեցին եկեղեցու, ու փոքրիկ ոնց կամարաձև սենց մուտք սարքեցինք, որովհետև բաց էր եկեղեցու, գերեզմանները բան, ասենք անասունները բան, մտնում էր, ընդեղ արածում էին բանը, իսկ սենց պարից սարքեցին փոքրիկ, որ ասենք պաշտպանի, մարդիկ արդեն գնում էին, մոմ էին վառում, եկեղեցի էր, ճիշտ է, քահանա ոչ բան չկար, ասենք բան ոչպեք չկար, հետո 90 թվականին Պարքև Սրբազանը եկավ մեր եկեղեցին, լավ հիշում եմ այդ օրը, շատ հիշարժան օր։ Պարքև Սրբազանը Արցախի թեմի առաջնորդը։ Այո, այո, Գանձասարի թեմի առաջնորդը։ Եկավ ու հավաքվեց ամբողջ գյուղը, շատ մի ձևի մի քիչ տարօրինակ էր, որ ոչ մի անգամ չկնքված, այդպիսի բաներ ցավալյա զուրկ, որովհետև խորհրդային տարիներին ինչ կնքել երեխաներին, ինչ բան, բոլորը հավաքվել էին, բոլորը ցանկանում էին, որպեսի Տերը օրհնի իրենց, որ կնքեց ժողովրդին այդտեղ, այդ Բաքում, հենց Բաքում եկեղեցու, շատ հետաքրքիր էր իհարկե այդ օրը։ Այսինքն ով չէր կնքված գյուղում, տենց խմբով կնքվել էր, այդ օր։ Համարյա ոչ մեկն էլ կնքված չէր, մեր մոտ ավանդ չկար այդպիսի, հանրապես հավատքվան, կրոնը չկար, ինչպես գիտեն խորհրդային տարիների գյուղ լավշե չկար տենց բան, ասում եմ այդ բան էր, որ Մամուշ, Բեգլարյան Մամուշը, այդ ծեր ավետարանը, որ ուներ գիրքը, ընդեղ էին գնում մարդիկ, իրա փոքրիկ մի հատ, ոնց ասեմ, չգիտեմ, մատուր, հա, գնում էին ընդեղ մարդիկ, ընդեղ մոմ էին վարում, բան էին անում, մատաղ էին անում, բայց դենց եկեղեցի չի եղել էլ եկեղեցի, հա, գնացել են, ասենք,
նապատ կոչվում տեղամաս ունենք, մենք ընդեղ նապատում էլ կար, ու էլի կիսավեր եկեղեցի, էլի խոզեր էին պահում ընդեղ, ասենք Պրոտեստանտ խոզերն էին պահում, բան, կամ ասենք թղկե խաչ էինք ասում, թղկե խաչ ընդեղ, ու խաչ կար, բան, գնում էին, մոմ էին վարում, մատաղ էին ասենք տանուման, բայց տեղ… Հա, այդ պահը հետաքրքիր է, այդ թղկի խաչը, ընդհանրապես է հյուսիսային Արցախում, հա, ծառերին էլ սրբություն էին համարում որոշ ծառեր, կաղնի ծառ, թղկին։ Թղկից, ծառերից բան էին կապում, ասենք, ով ինչ երազանք ուներ, սենց լենտեր էին կապում, ժապավեններ էին կապում։ Գյուղի կողքը գետ կար, գետեր կար կողքը։ Գյուղի մեջն էր, այո, գետը հենց, գյուղի միջով էր գնում ինջի գետը, ինջի էին ասում, բայց չգիտեմ հայերեն անվանումը, ոնց էր դե… Ինջա գետը ինքը երկու վտակ ուներ, չէ, գյուղի երկու կոմից էր մոտեցել։ Նապատի ուղալայի այդ գետերը, երկու վտակը գալիս էին հենց միանում, ու իմ հայրական տան մոտ հենց տեղ էին միանում այդ երկու գետը, այո, հիշում եմ, որ… Այդ բեգլարյան մամուշբի բթեքուս փոքր էի, բայց հիշում են այդ պահը, որ ձմրանը ջրհորդնենքին բերում էր խաչը գցում էր ջուրը, խաչը ջուրն էին գցում։ Այդ միախառնման տեղը, հա։ Այդ խառնման տեղը, այո, բերում էին խաչը գցում էին ջուրը, հետաքրքիր էր նորի… Այսինքն այդ բնական թեկուզ ասում եմ խորհրդային այդքան արգելքներին ասենք կրոնական այդ ծիսակատարությունների, բայց այդ գինը պահպանում էր էլի այդ բանը, փոքրիկ այդ ավանդույթը, բերում էր խաչը ձմրանը, ասում էր այդ ջրհորդենքին, ասում էր ջուրը, ու ասում էր եկեք ջուր տարեք խմեցեք, օրտաշ ջուրա, մարդիկ գնում էին բետոններով ջուր էին տանում այդ գետից, դե մեր գետը մաքուր անարատ ջուր էր, ոչ մի ասենք կեղտոտ ասեք, կոյուղի բան, ոչ մի բան չի եղել մեր գետի վրա։ Մենք տարի, ասեք ամրանը չէ, բայց ձմրանը, գարնան, աշտանը խմում էինք այդ ջրից, դենց մաքուր ջուր էր, լեռնային։ Այդ գետերը երևի մռավ լեռից էր, չէ, իջնում, սկիզբ առնում։ Մռավ լեռ հեջ բարձրացող կար, ինքը շատ բարձր սար։ Իհարկե բարձրանում էին, երիտասարդների մամուսին էլ ա բարձրացել, բարձրանում էին, իհարկե բարձրանում էին, ընդեղ որս էին գնում, բարձրանում էին պրոստը հետաքրքրության համար, շատերը… Հա, հենց գագաթի վրա, մռավի գագաթին աղբյուր կար։ Ասում էին, որ հենց մռավի սրտից աղբյուր էր, հաստ աղբյուր էր դուրս տալիս, չգիտեմ, դե ես չեմ եղել, չեմ տեսել, մենք մռավի հերվից էին հիանում մեր մռավով, իդեպ վերջերս իմ ֆեյսբուքյան ընկերներից մեկը մտել էր, իմ մռավի տակ գրել էր, բան էր գրել, մեկնաբանություն էր գրել, ասում էր, որ Խամսայի մելիքները, որ իմացել են, որ վտան կա թշնամուց, մռավի վերևի, ամենավերևի մասում կրակ են վառել, ու այդ ժամանակ բոլոր մելիքները, բոլոր մելիքություններում իմացել են, որ թուրքերը հարձակում են, վտանգ կա, այնու, որպեսի սուրհանդակ ուղարկեն, երևի մի քանի օր գտեվի, միջև ասենք տեղ կհասնի, ասենք, որ ասենք վտանգ կա, ասենք Գյուլիստանի մելիքությանը, իսկ այդ ժամանակ ասմա բանը գրակ են վառել, ու բոլորին արդեն տեղեկացրել, որ վտանգ կա, թուրքերը հարձակվել են, կամ ասենք օգնություն ա պետք, օգնություն։ Ստեղ ուրեմն արի ով չգիտի հիշեցնենք, մանրամասն ում հետաքրքիր կարա հետո կարդա, շատ գրականություն կա դրա մասին, Խամսայի մելիքությունների մասին, որ Արցախում կային 5 մելիքություններ, որը աննմանը, որ ասում ա, ուրեմն այդ Գյուլիստանի մելիքությունն ու Ջրաբերդի մելիքությունը, այդ Մարտակերտը հիմիկվա, մոտ էին իրար, ու փաստորեն իրար հետ էին պաշտպանությունը կազմակերպում, այդ նախազգուշական կրակը, որ վառում էին մռավի գագաթին, հենց դրա համար էլ այդ կատարում էր, ու Մելիք Բեգլարյանները հենց բնակվում էին հենց այդ տարածքներում, իրանք աննման ինչ-որ տներ կամ բերդեր Մելիք Բեգլարյանների կար պահպանված այդ մասերում։
Ու Մելիք Բեգլարյանների մասին, ու տները չգիտեմ, ասում են իրենց Թալիշում էլ ա նստավար եղել, Կարաչինարում էլ ա նստավար եղել։ Ու բայց Մելիք այդ Սպարապետի, Աբրահամ Սպարապետի այդ տունը, հա, Վելերյան տուն են ասում, այդ տունը պահպանվում էր, նույնիսկ այդ տան մեջ ասում էին աղբյուր կա, գոյուղի կա, ես չեմ մտել, ճիշտ ասած, բայց ասում են, դե պատմում էին, որ հենց Գյուլիստանի պայմանագիրը ասում են, հենց այդ տանն ա կնքվել, որ թե Բերդում ա կնքվել, ասենք Մելիքներին, այլ հենց այդ տանն ա կնքվել, ուրեմն այդ տունն էլ ա, ոնց որ պաշտպանական ու պարիսպի նման տեղ եղել, որ կանաք երեխաները տեղ պասպարվել են, որպեսի ասենք այրերը տղամարդիկ կրվել ճշնամուտ են, դրա համար էլ եղել ա ասենք, համ աղբյուր ա եղել մեջը, համ ջուր ա եղել, համ գոյուղի ա եղել, ու որպեսի ապահովված լինեն ամեն ինչով, որպեսի նրանք հանգիստ կրվեն։ Երեխաները ասացին, իսկ գյուղում մանկապարտեզ կար։ Մանկապարտեզ կար, ու ես 88 թվականին, երբ ավարտեցի տեխնիկումը Երևանում, ես զանգեցի տուն, արդեն Արցախյան շարժումը սկսված էր, մի քանի անգամ էլ ես էլ գնացի օպերայի մոտ, մասնակցեցի այդ շարժմանը, տեսա, որ շատ մեծ ինտուզիազմով, շատ մեծ սպասելիքներով, հույսերով, որ վերջապես ասենք դարավոր արդարությունը կվերականգնվի, վերջապես ասենք Ղարաբաղը, Արցախը կլինի հայկական, շատ մեծ երազանքներով մարդիկ իրոք դուրս էին եկել բոլորը, զանգեցի տուն, ասենք հայրս ոչ կապի բաժամունքի պետ էր, իմ հայրը երկար տարիներ, 35 տարի աշխատել է կապի բաժամունքի պետ, Մովսիսյան Ազատ, կարող լսած լինեք, ինքը այդ բան մարդեր էլի, զանգեցի ասես չգաս, դրությունը վատա սպասի, մի հատ տեսնանք ինչ անում, ասի չէ, չեմ, ես պիտի գամ գյուղ, որովհետև չեմ կարող չգամ, ավարտել եմ, արդեն դիպլոմը ստացել եմ, մնում եմ որպես ինչ, ու եկա գյուղ, ու մանկապարտեզ նոր էր բացվել, մանկապարտեզ չի եղել գյուղում։ Ո՞նց էիք գնում գյուղ այն ժամանակ, ավտոբուսներ էր աշխատում։ Հա, ավտոբուսները դեռ կար, գնացի ավտոկայան, ավտոբուս կար, այո, ասի Շահումյան ավտոբուս գնում, ասին հա գնում ա, դեռ գնում էր ազատ այդ ժամանակ, տոմս առա ու գնացի ճիշտ ասած այդ կիրավաբանով բանով, որ անցնում էինք, մի քիչ արդեն մտավախություն վախ կար, արդենք որ կարող ա թուրքերը հարձակվեն, որովհետև ասել էին, որ դեպքեր ա եղել, որ Երևանից եղող ավտոբուսներին քարերով ասենք հարձակվել են, վանեն, արդեն վնաս են տվել, ապակիները ջարդել են, բայց ոչ մի բան չկար, եկա բարեհաջող, դա 88 թվականի ապրիլն էր արդեն, 88 թվականի ապրիլ, Սումգայիթի հետո, այո, արդեն Սումգայիթը եղար, ու արդեն ցույցերը շատ բուրըն կերպով ցույցեր էր գնում թե Հայաստանում, թե Ստեփանակերտում, հա, եկանք, բայց ճիշտ տարածած Շահումյանում տենց մի տեսակ վախվորված անդոր էր դիրում, ու չէր մասնակցում, այդ ժամանակ չէր մասնակցում ոչ մի բանի, նույնիսկ Ղարաբաղից մի սպառնալիքներ էին հրճել, որ ինչ են մտածում շահումյանցները, որ չեն ուզում իրենք էլ ցույցեր անեն, մասնակցեն, բան, բայց չէ, ոչ մի բան դեռ չկար մեր մոտ, ոչինչ, մարդիկ սովորական ապրում էին իրաց, ու հետևում էին նորություններին, իրադարձություններին, բայց դες դեռ բան չկար, հետո իհարկե մի տարուց հետո, 39 թվականի հունիսին, այդ էլ մեր գյուղից սկսվեց առաջին ցույցերը, Շահումյանում առաջին ցույցը Գյուլիստանում ա եղել, հա, Գյուլիստանի ոտքով հասանք միջև Շահումյան, նույնիսկ ձեր կանայքային գնացել էին, մի հատ կին կար մեր գյուղից, Նացականյան մամուշ էին, մամուշ բիբը, Միրզոևին ասել էր, իբրև Միրզոևը ինչ-որ սեսիայի ժամանակ Բաքվում ասել էր, որ մենք զերծ ենք մնում, ոչ մի բան, մենք մնում ենք Ադրբեջանի կազմում, մենք ոչ մի Ղարաբաղի հետ գործ չունենք, իբրև տենց բաներ եղել, մամուշ բիբը, Միրզոևին ասել էր, հետ ինչ ա, որ ասել ես, մենք մնում ենք Ադրբեջանի կազմում, ու ճիշտ ասած
Ով էր, մի հատ հիշացրու, ով չգիտի։ Զոհեվը Շահամյանի շրջանի առաջին քարտուղարն էր։ Հա, Բաքվից եկած։ Ու դու դենց եկար մանկապարտեզ, հա, ընդունվեցիր 80-ում։ Եկա ընդունվեցի մանկապարտեզում աշխատանքի, 27 երեխա ունեինք մանկապարտեզում, տարբեր տարիքի, մի խումբ էր։ Խումբ էր, ընդամենը տարբեր տարիքի երեխաներ էին, լավ էր, հայրենասիրական, ֆիդայական երգեր էինք սովորեցնում երեխաներին, նույնիսկ տեսուչ էր եկել Շահումյանից ու շրջանից, զարմացել էին, որ այդպիսի երգեր ենք սովորեցնում երեխաներին, բա, ու չգիտեմ, մի ձևի ազգային զարթոնք էր բացվել բոլորի մոտ, մի տեսակ հայրենասիրական այդ ոգը, չգիտեմ, հիմա մի քիչ մտածում ես արժեր արդյոք այդքանը, թե չարժեր։ Աննման, իսկ այդ երեխեքից ինչ որ նորություններ կապ կա իրանց հետ, ով որտեղ է, ինչա, թե այտենց ծրվել են աշխարհով մեկ։ Այդ երեխեքը ամբողջ աշխարհով մեկ փրված են։ Հա։ Ռուսաստանում, ամենտեղ էլ կան, ու շատ մեծամասամբ Ռուսաստանում են։ Դե գիտես, որ շահումյանցիները շատ Ռուսաստանում են, ասենք, Ուկրաինայում էլ կան, ասենք։ Մեր շրջանից Ուկրաինայում էլ կան, մեր գյուղից ընտանիք կա, նույնիսկ Ուլյան Գենրեխի ընտանիքը, օրինակ, բոլոր երեխաներով իրենք ստեղ են ապրում Ուկրաինայում էլ, բացի մի աղջկանից, աղջկը Գերմանիայում ապրում, նացած ասենք, կան ստեղ մեր գյուղացիներ կան, որ ասենք, շփվում ենք, հավաքվում ենք։ Աննման, իսկ երկրաշարժը օրինակ 88 թվականի զգացել եք դուք, թե այդ վաղ գյուղում չէիք։ Այո, ես նույնիսկ իմ, չգիտեմ, իմ Վարդուտ Գյուլստան խմբի ես գրել եմ այդ մասին 88 թվականի երկրաշարժի հենց այդ օրվա մասին, որովհետև ես մանկապարտեզում երեխաներին ուզում էի քնացնել ու այդ ու 12-ներ էլի արդեն 15-երորդ պակաս պատում ենք երեկվա քունը ու այդ ուժեղ ցնցումը, գիտեք, այդ զգացինք շատ խարխուլ շենք էր հին վերանորոգված, ասենք շենք էր այդ, էլի նոր կարուշ չէր, վախեցա, ասեցի երեխաների մի բան կլնի, իսկ ուն դռները բացեցի երեխաներին շուտ, ու երեխակը իրար հրմշտելով դուրս եկան, բան ասեցի դուրս եկեք էսի, հաստատ երկրաշարժ էր, ճիշտ ասած, բոլորը մտածում էին, թե թուրքերին կլնի այդ երկրաշարժը, հույս էին պայպայում, որ նրանց էին մտածում, որ էլի մեր հայ ժողովուրդը տուժվեց, էլի մեր խեղճ։ Ստեղ հիշացնենք մեր լսողներին, որ Շահումյանը այդ վիճակում, այդ ծանր տենց շրջափակված վիճակում անգամ օգնություն էին հավաքել, ուղարկել էին աղետի գոտի։ Այո, դեր գրուզավիկները կարում էին, դեր սովետական նույությունը կար ու Շահումյանի շրջանը էլի աղետի գոտուն էլի օգնություններ էին տալիս բեռնատարներով։ Աննման, իսկ այդ 89 թվի ամռանը, որ ասեցի շարժումը սկսվեց, դրանից հետո արդեն վիճակը ծանրացավ, հա։ Այո, դրանից հետո վիճակը ծանրացավ, արդեն շրջափակվեց։ Տոտալ շրջափակում, բոլորովին, ոչ մի տեղով, միակ մեր հույսը ինքնաթիռներ Երևանից, ինքնաթիռներ, ուղաթիռներ, այո, Երևանից եկող ուղաթիռները, որը կարծես մի փոքր հույս էին տալիս, որ մենք դեռ կանք, մեզ հիշում են այդ ուղաթիռների։ Փաստորեն շրջափակումը սկսվել է 89 թվականի օգոստոսից ու սեպտեմբերից արդեն ուղղաթիռային կապ կար Հայաստանի հետ, ժողովուրդը գլուխ գալիս էր, հա։ 89-ին ես ու ամուսինս գնացել ենք Երևան ուղղաթիռով։ 89-ին սեպտեմբերին, այո, նոր էին կամ։ Կարծեք Հայաստան էլ ուղղաթիռով հետ է, իսկ չուզեցիք մնաք Հայաստանում այդ վաղտ 89 թվին, արդեն առաջարկ եղա, որ մնացեք, ինչի եք գնում, մեկա, նույնիսկ մեկը ասեց, որ մեկա Շահումյանն էլ են վերցնելու թուրքերը, բան, ես էլ մի քիչ ջղայնացա, բան, ասի, խեղ տենց ասում, եթե տենց ասեք, ուրեմն, դե այդ վաղտ արդեն
Կիրովաբա ադվան սկսել էին արդեն հայաթափում էլի, դուրս էին հայաթափում, հա։ Չէ, չուզեցինք մնանք, հետ վերադարձանք, շատ մեծ դժվարությամբ հետ վերադարձանք, եկանք Վարդենիս, Վարդենիսից պարոն Վալերի Խաչատրյանն էլ էր մեզ հետ մեր, հա, եկանք Վարդենիսից, հազիվ եկանք, հասանք, ու գյուղ էր գալիս, բայց մեր գյուղում էր, վայրեշ կատարում ուղաթիրը, հա, եկանք, չուզեցինք մնանք, չգիտեմ, Այսինքն հավատքար, որ շահամանը պետք է պահպանվի, ոչ մի… Այո, մենք հավատում էինք, մենք թեկուզ արդեն շրջափակվում է, թեկուզ արդեն սկսել էին, ու անջատել էին հոսանքը, ասենք, որ էլեկտրականություն չկար, լամպի լույսի տակվան, բայց էլի հույս կար, որ կլուծվի այդ հարցը, ու կլուծվի որպես իօքուտ, ասենք, Շահումյանի Ղարաբաղի, մենք ուզում ենք, մենք շատ ուզում ենք միանալ Ղարաբաղին, որ ինչ էլ որ լինի, պատահի Ղարաբաղի հետ, որ ինչ ստատուսում է լինի, որ մենք Ղարաբաղի հետ ընենք. Ու շատ մի մտածում էինք երբեմն, որ շատ անարդարա, որ մենք Ղարաբաղի կազմում չենք. Որովհետև այդ մելիքություններից մեկը եղել է, ասենք, մեր գյուղում, ինչի ասենք Գյուլիստանը Ղարաբաղի կազմում չի եղել, ասենք, էլի։ Մասնատել է։ Տենց իրանք սկսել են մասնատել, տենց շրջան-շրջան, ու ենքան են մասնատել, որ անգամ վերջի տարիներին հենց Ղարաբաղ է բնակիչները, ասում են, դե Շահումյանը մեր կազմում չի։ Ընդհանրապես չեն էլ հասկանում, որ Շահումյանը այդ Ղարաբաղի անբաժան մասն է եղել, մելիքություններից մեկն է եղել, էլ չեմ ասում այդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որ սեպտեմբերի 2-ին հռչակվել է, Շահումյանն էլ է մասնակցել այդ հանրաքվեին, այսինքն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հրճակվել է Շահումյանի ու Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միացմամբ։ Իրանք մարդիկ անգամ իրանց սեփական պատմությունը տենց էլ միջև վերջ չի մացան։ Կներեք, էլի Արթուր ջան, մի րոպե, այդ տեխնիկում սովորելուց մի հատ դասատ ունեինք Ղարաբաղցի, Գարանյան, լավ էլ հիշում եմ ազգանունը։ Ես դե երբ հարցրել են, որտեղից ես, ասեմ Ղարաբաղցի եմ ես։ Որ ասես Ղարաբաղց եմ, աս որտեղից ես, ասի Շահումյանի շրջանի Գյուլիստան գյուղից եմ։ Վայ, ասես, բա Շահումյանը Ղարաբաղ, հա Բալիկ ջան, տենց էլ մի։ Ասի, եթե դուք չգիտեք պատմությունը, որ Գյուլիստանը, պատմական Գյուլիստանը կնքվել է ռուս պաշտական պայմանագիրը, որ մելիքությունը եղել է Գյուլիստանում, էլ ինչ ասեմ ձեզ, դուք էլ լինելով դասատու, ասենք, այդպես եք ասում, որ Շահումյանը ասում Ղարաբաղ չի։ Նայա, աննման ջան, հա, հենց էդ է, որ փաստորեն մենք մեր հայկականը չենք ուզում ընդունենք, իսկ թուրքերը տենում ես, Էջմիածնից սկսած, Հաղարծինից սկսած, Խորվիրապից սկսած, ամբողջ Արցախը, սա ինչ որ հայկականը, Երևանով, Գյումրիով, Գորիսով, ամբողջ Հայաստանը, Վարդենի, Սևան, ամեն մեկին մի հատ անուն են տվել ու ասում այդ մերն է, պետական մակարդակով գրքերը գրում են, իսկ մեր հայրը այնքան կներես, էլի պետք ասեմ, այնքան տգետ են, այնքան իրանք սեփական պատմությունը չգիտեն, որ գոնե եթե չգիտեն, սուս մնան, հակահայ չխոսան գոնե, եթե սեփական հայկական պատմությունը չգիտեն, գոնե սուս մնան ու չխոսան, չպարակտեն այս ժողովրդին, ու վերջը տեսանք ինչ եղավ։ Պարակտումը, ես ուղակի սարսափում եմ, որ նայում եմ, ոնց են տրամադրված իրար դեմ Հայաստանցին, Ղարաբաղցու հետ, ասենք, շատ ահավորա, շատ, շատ ցավալի է։ Դե դրանից հենց վերջում խոսանք, իսկ այդ բլոկադայի ժամանակ ժողովրդը ոնց էր ապրում, ոնց էին ձերը ձերին հասնում, ովքեր տես Ղարաբաղում բլոկադան սկսվեց, ուրեմն սեպտեմբերի 12-ից ու տևեց մինչև մյուս տարվա սեպտեմբերի 19-ը պատերազմը, որ հայաթափվեց ամբողջ Ղարաբաղը, համարյա 9 ամիս է տևել բլոկադան Ղարաբաղի, բայց Շահումյանը ինքը ուղիղ 3 տարի եղել է բլոկադայի մեջ, ո՞նց եք դիմաց։ Այսպես էր, որ ասենք, մեր գյուղը հենց ինքը, ասենք, կոլտեսչունը զբաղում էր անասնապահության, թե կուզ մարդիկ, մասնավոր անասնապահությամբ է զբաղում,
հացահատիկի, ասենք կարտոֆլագործությունը, դե այդ ամեն ինչը կար։ Այդ ամենը նու հիմնական, ասենք, սնունդը կար էլի։ Կաթը, մածուն, պանիրը, ծորենը, նայեք, որ արդեն լուսջ էլեկտրականություն չկար, մեր ղեկավարները բան արին, մեր ջրաղացուն էին գետի ափին, որը ջրով էր էլի աղում ալյուրը։ Այդ ջրաղացը հին ջրաղաց է, վերականգնեցին, վերակառուցեցին, ու այդ ջրաղացը հունի մեջ ընկավ, մարդիկ սկսեցին իրենց ծորերը աղալ, հաց էին թխում, հացը կար, ասենք քաղցր, շաքար, բան չկար, հիշում եմ 90 թվականի գարնաններ, Երևանից կոնֆետ էին բերել գյուղը, կոնֆետ էր ստացել մեր խանութը, մեր խանութը զարմանալի էր, դե ինչքան ժամանակ էր կոնֆետ չկար, որ ոչ միտեղ չկար կոնֆետ, շաքար չկար, ինչ կոնֆետ, ու ամեն ընտանիքի մի կիլոգրամ, տարբեր մի քանի տեսականի կոնֆետ էր, մի կիլոգրամ կոնֆետ էր հաստում, ասում էր մեր խանութ Պարիաշա ձաձան ողորմածիկ, ասեց, եկեք ամակը մի կիլո կոնֆետ, ուզում եք շոկոլադ առեք, ուզում եք սովորական, ասենք, կոնֆետ առեք, տարեք, այդ եմ հիշում, ասենք շաքար չկար, տենց բան չկար, բայց մարդիկ մեղր կար, հա ճիշտ եք, ասենք, սալորից ջեմ էին եփում առանց շաքարի ջեմ էին եփում։ Աննման, ստեղ մի հատ բան էլ ես ավելացնեմ, փաստորեն շրջանի ղեկավարությունը այդ ժամանակվա, ասենք Վլադիմիր Աղաջանյանը, Շահեն Մեղրյանը, հետո շատ ճիշտ քայլեր էին ձեռնարկել ու այդ կոլտրտեսյան հողերը եւ այլն բաժանել էին ժողովրդին, ինչքան ես գիտեմ, որ իրանք մշակեն, ծավալները շատացել էր մշակման, ու ասում այնքան բերք ու բարիք էին ստանում այդ բլոկադայի ժամանակ, որ իրանք շատ դրա համար իրանք կարողացան վերապրեն ամբողջ 3 տարի, ու դա ճիշտ գործի կազմակերպման արդյունքն էր, որ մարդիկ այդ ջրի ջաղացներն են միացրել, հոսանքի գեներատորներ են դրել եւ այլն եւ այլն, որ մեխանիկորեն կարողանան հոսանք գեներացնել, անգամ բլակադայի ժամանակ ես գիտեմ, որ հեռուստաընկերություն է միացել շրջանում, չէ՞, հեռուստակայան էր, որ հաղորդումներ էր տալի, ճիշտ է, կարճ ժամանակ, հա, բայց կա, դե մեր գյուղում չկար, բայց մեն որ շրջանում կա։ Ես մի բան էլ ավելացնեմ, որ փախանք եկանք Հաթերք, Մարտակերտի շրջանում, չէ՞ դե Հաթերք արդեն։ Ես որ տեսա մարդիկ ոնց են ապրում այդտեղ, ես ուղղակի ապշած էի, սով էր, լրիվ սոված էին ժողովուրդը, ոչ մի բան չունեին ուտելու, ու մենք մտածում էի, այ մարդ, մենք էլ ենք շրջափակման մեջ, բայց դրանք էս ինչքան վատ են, վատ դրության մեջ են, իրոք շատ վատ դրության մեջ էին իրանք, շատ։ Դրա մեջ է կհասնենք, հա, Աննման ջան, իսկ որ արդեն կոլցո օպերացիաները սկսվեց, Շահումյանում մի քանի հատ գյուղ գրավեցին արդեն, ադրբեջանական ոմոնը, սովետական բանակի հետ միասին, սկսեցին անձնագրային ստուգումներ անել, ֆիդայներին էին ստուգում, գյուղեր էին գրավել, Բուզլու, Խերքեջ, Մանաշիտ, Կարաչինարի վրա էին անընդհատ այն հարձակվում, արդեն կային, չէ՞, ներքին փախստականներ, որ եկել են գյուղի ստանում էին ապրում, մի քիչ այդ մասը պատմի էլի։ Մեր գյուղում դե մի քիչ, մեր գյուղը ապահով էր, ամենաապահով տեղը երևի շրջանում մեր գյուղն էր, մի քիչ բարձրադիր մասեր, ասենք, անտառների մեջ, դժվար հասանելի, ասենք, այդքան, ասենք, կրակել են գրադից, բանից, մենակ մի անգամ անգել մեր գյուղը, այն էլ ինչ-որ հենակետ էին վերցրել, ընդեղից էին կրակել, որ հասել էր գյուղը, էլի, ավանգյոլ ենք ասում, այդ ավանգյոլ էր ընկել այդ գրադի այդ բաները, բայց այդ փախստականները իհարկե եկան լցվան դե գյուղում, տներում էին տեղավորում, հետո դպրոցը, մանկապարտեզը, դրա համար էլ փակեցին բոլոր դպրոց, մանկապարտեզ, ոչ մի բան արդեն չէր աշխատում, որտեղ փախստականերով լցված էր, դե կոլտեսչան, ասենք, պանի իր կատ, բան, օգնում էին ժողովրդը, ով ինչով կարողանում էր, օգնում էր այդ մարդկանց, հա, իրանցել էին հող հատկացրել, որ մշակեն, հատկացրել էին, հա, մենք այդ ավանգյոլ ենք ասում, որտեղ նույնիսկ վարել էին,
կարտոֆիլ բան էին ցանել մեր թաղի մոտ է, էլի էտի այդտեղ մեր թաղի փախստականները այդտեղ վարել էին կարտոֆիլ էին ցանել։ Հա, նու ապրում էին ժողովուրդը։ 95-ի աշխանից Փաստորեն Գյուլիստանը արդեն ընդունել էր առաջի ոնց որ ներքին փախստականների մյուս գյուղերից ու կազմակերպել էին կյանքը ու էլի ամեն դեպքում անգամ այդ մարդիկ էլի դուրս չէին գալի, չէին արտագաղթում։ Հա, էլի հույսով սպասում էին, որ ասենք Կալցոյից հետո, Փաստորեն առաջի գրավումներից հետո, առաջի հարվածներից հետո սովետականան։ Իսկ այդ ուղղաթիռային կապը եկեք հիշենք, որ ինքը ընդհատումներ էր լինում, արգելում էին որոշ ժամանակով, հետո նորից էր վերականգնվում այդ կապը, լինում էր դեպքեր, որ վթարվում էին այդ ուղղաթիռները, չէ՞, քանի դեպք այդ։ Հա, շատ վթար էր, մարտի 2-ի վթարն էր, 3-ի կներեք, 3-ի վթարն էր, դե դա մի մեծ ողբերգություններ իհարկե, որ այդքան ֆիդայիններ, այդքան, ասենք, Ինչ կարճ ասենք իրավիճակը Շահումյանում, փաստորեն կային ներքին գյուղերի ջոկատները, ասենք տարբեր ջոկատների ինքնապաշտպանական, որ տղամարդիկ կազմակերպում էին, քաղաքներից գալիս էին, մեր բնիկ գյուղացիները, թեկուզ գյուղացիները չէ, հայաստանցի գալիս էին, պաշտպանում էին, ասենք այդ ժամանակ ջոկատներ էին, հա, պաշտպանում ֆիդայիները։ Մենք այդ թեման հիմա չենք քննարկի, ոնց հանձնվեց Շահումյանը, այդ մի հատ առանձին թեմա է, շատ խրթին թեմա է, բայց արի հասնենք այդ գաղտին, հունիսի 13, որ արթնացակ, այդ օրը ինչ էր կատարվում, մի հատ այդ մասը պայք ես, հա։ Այդ օրը արթնացանք մենք հունիսի 13-ին, գյուղում կին էր մահացել, ձեր կին էր մահացել, այդ օրը գնացել էին մեծերը թաղում, հայրս եկավ, ասաց, հա, ցերեկվա քանիսներ ժամը, երևի մեկներ, քանիսներ, այդ Ռմբակոծիչ Իգնատիրը եկավ Ռմբակոծես գյուղը, երկու հատ արգ էր գցել, ահա, որ մի Սաղաթելյան արշակ էին ասում, նրա տունը հիմնահատակ փլվել էր, տեղը չկար, ասում էին, ու չեմ տեսել, ասում էին էլի, ու տեն հայրս եկավ վախեցած, ասաց, ասում են, գալիս է, նորից պետք գա, իբրև դե ով գիտեր, ու ով էր ասել, ու պանիկա էր, թե ինչ էր, պետք դուրս գանք անտառները, սպասենք միջև, տեսնանք ինչ արնում, տենց հավաքվեցինք, իրեր, միրեր, մեր գուշոր, մոր վերցրինք, որ անտառում, ասենք չմրսենք, բան, տենց դուրս եկանք։ Կներես, թե ես ընդհատեմ, թույլտվությամբ, եթե թույլ տաս մեր լսողներին ասեմ, որ դու այդ ժամանակ երեխա էր, չես սպասում։ Հա, այսինքն, տղան լպտի ծնվեր, հղի էր այդ ժամանակ, վերջի ամիսներ, հա, արդեն հղու։ Հա, վերջի ամիսներ, հղության, հա, հախանքի նացին, ասենք այդ նապատը, հա, նապատը, այդ գիշերը մնացինք նապատում, այդ հենց եկեղեցու մեջ, եկեղեցում էր մնացին, առավոտյան դուրս եկանք գյոգթապա տեղամաս կար, ասին գնում ենք ընդե իբրև ուղաթիռներ պտի գան, կանանց ու ծերերին տանեն տեղից, երեխեքին կանանց ծերերին տանեն, գնացինք իհարկե ոչ մի ուղաթիռ, ոչ մի բաներ չկար, այդ ամբողջ օրը այդ գյոգթապա տեղամասում վան արինք, մնացինք, երեկոյան սկսվեց, արդեն թուրքերը երևի հասել էին գյուղը արդեն, որովհետև արդեն Ռմբակոծում էին, միջև հասնում էր այդ անտառները արդեն, երեկոյան դուրս եկան ժողովուրդը արդեն այդ գյոգթեփայից, լցված էր ժողովուրդը ծառերի տակ, ես իմ ամբողջ շրջանը երևի այդ տեղամասում էր։ Ստեղ ասենք, որ լսողները իմանան, այդ գաղթը Արցախի գաղթի նման չէ, որ պես մեքենաներով ակուրատ նստել էին, իրանք շարքերով գալիս էին Հայաստան, այս գաղթը ժողովուրդը անցել է Մռավի ամբողջ լեռնաշղթան, անցել այդ սարերով, ծորերով, անցել այդ անձրևների տակով, 3-4 օր ոտքով,
այդ կածաններով ահագին մարդ է այդ զոհվել։ Ու դա ավելա այն ամենամեր պատկերացրած վատ գաղտերի տեսակից, որ 15 թվի մենք պատկերացնում ենք։ 15 թվի երևի գաղտի նման, այդ ձև։ Այո։ Որ ճանապարհի կորուստներ են եղել, մարդիկ ընկել են գետերում են խեղդվել, զորեն են ընկել, երեխաներ են ծնվել, վերջը այդ ճանապարհներին մահացել են, ծերերն են մնացել ճանապարհին, ծերերն են մնացել գյուղերում, չէ՞, մարդիկ կային, որ գյուղում են մնացել, դուրս չեն եկել։ Ես էս այդ դեպք պատմեմ, ես որ հասա Հաթերք, ես միջև հիվանդանոց հասել եմ, էլի, ես ծնդաբերել եմ հիվանդանոցում Հաթերքի։ Հետո մի երկու ժամից հետո մի հատ կին բերեցին Շահումյանից, ինքը ծնդաբերել էր Անտառում, 4-րդ երեխաներ ունեցել, ցավոք կարծեմ Բաբաջանյան էր ազգանունը, բայց աննը չեմ հիշում, Գանգուր Մազերով կին էր, ուրեմն երեխան մահացավ տեղ հիվանդանոցում, աղջիկ երեխա էր բերել, Հաթերքի հիվանդանոցում երեխան մահացավ։ Աննման, երեխան քո մոտ ծնվեց հունիսի 15-ին, հա հենց։ 15-ին, հա, դե որ ասենք 14-ին մենք Գյոքթափայից արդեն շարժվել ենք դեպի ասենք Հաթերքվան, 15-ին երեխան երեկոյան ծնվել է իմ տղան։ Իսկ ձեր ընտանիքներ էր, չէ՞ սա, քույրը ոտքով էլի գալիս էին, ինչ էին տալիս։ Երեխաների հետ երեկել երկուս եմ ասում, մոռացել էի, որ մեկն էլ փոքր էր բոլորովին, նոր ծնված երեխաները ցամսական, ոտքով հասել էին միջև Հաթերք, ահա որ վիճակում, բոբիկ, ոչ կոշի կարհակներ, անձրևի տակ էին ընկել երեխեքը, մի սարսափելի վիճակ, որ հնարավոր չէ էլի առանց հուզմունքի հիշել այդքանը։ Իսկ Հաթերքում ինչ էր կատարվում, սաղ եկել էին Հաթերք, էին կուտակվել։ Կան լցված Հաթերք, հա, ես հիվանդանոցում էի, դե հիվանդանոցների միջանցքները սաղ, մատրասները փռած փախստականներ էին, միահավոր վիճակ, մեր ամբողջ Շահումյանի շրջանը եկել էր լցվել Հաթերք, չէ, կային մարդիկ, որ ասենք միջև ասենք Մադաղես էին գնացել, դրանք ավելի հեշտ ճանապարհով էին գնացել, ճիշտ ասած, Մադաղեցից նոր մեքենաներով ասենք հասել էին, ասենք Հաթերք կամ Մարտակերտ, հա, Ստեփանակերտ, իսկ այդ Հաթերքի ճանապարհը շատ ահավոր երկար ու սարսափելի սարերով անցել են միջև Հաթերք են անցել, ու անձրև էր եկել, ինչպես ոնց որ հայ ճակատագիր էր, ավելի որ դառնացրել իրենց ճանապարհը, ավելի դժվարացրել ցեխերի միջով, բան հասել էին ժողովուրդը միջև Հաթերքը, Հաթերքի հայությունը ահագին շատ բարյացակամ, շատ մեծ սիրով ընդունեց Շահումյանցներին, ու Շահումյանցները միշտ շնորհակալ էին Հաթերքի այդ հայությանը, ու անգամ այս վերջին տարիներին այնտեղ տարել հուշարձան էին Շահումյանցները տեղադրել որպես երախտիկ Հաթերքին, Հաթերքցիներին, որ շնորհակալ Շահումյանցներից Հաթերքցիներին։ Հաթերքը այսօր էլ, ես եթե կան Հաթերքցիներ, որ լսում են, շատ-շատ շնորհակալ ենք, որ իրոք հայերը պետք է այդ ձևի լինեն, մեջ-մեջքի ուսուսի տված, իրար օգնող, հենց այս դեպքն ա եղել, որ մարդիկ իրանց տները, իրանց են վերջի, որ դու պատմում ես, իրանք բլակադայի մեջ ավելի ծանր վիճակում են եղել, իրանք էլ կարողացել են ընդունեն այդքան տասնյակ հազարավոր մարդի։ Ես էլ եմ ուզում շատ շնորհակալություն հայտնեմ այդ տանտիրուհուն, եթե հանկարծ լսում այս, եթե կենթանիան, ու մեծ ահասակին էր, դժվար թե դեռ կենթանի կլինի, բայց շատ սրտան շնորհակալություն հայտնել այդ ջերմ ընդունելության համար, այդ չնչին ուտելիքով մեզ ասենք հյուրասիրելցին, բանա։ Շատ շնորհակալություն։ Իրենց ուտելիքով, հա, մեզ հետ կիսվեցին, շատ շնորհակալություն իրոք Հաթերքի ժողովրդին։ Հետո մենք երեխան ծնվեց 16-ին, 15-ին, 16-ին մնացինք, դեռ 17-ին դուրս եկան։ 17-ին
հաթերքից դուրս եկա։ Շարժվեցիք դեպի ուր։ Շարժվեցինք դեպի դեպի Ստեփանակերտ, որ Ստեփանակերտը չէ հասնենք մեր Հայաստան։ Հա։ Գոլի Հայաստան։ Գոլ, հա։ Երկանք դիչեր Ստեփանակերտ, լավ էր այդ ժամանակ Քիչանը ազատակ, նո, ախր Քիչանը բարբերաբար դո թուրքերն էին վերցնում, դո հայերը, հետո այդ անցումը դե դժվար էր, թե Քիչանի, եթե թուրքերի ձեր մոտներ շատ դժվար կներ տեղով անցնելը, մեր ժամանակ ազատագրված էր, նա տեղով անցանք, եկանք միջև Ստեփանակերտ հասանք, հասանք միջև Ստեփանակերտ, հետո որոշեցին մնալ տեղ հանգստանալ, բայց ասացին, որ տեղ էլ վտանգավոր էլի, Ստեփանակերտում էլ ինձ ռմբակոծում։ 40%-ը Ղարաբաղը արդեն գրաված էր այդ ժամանակ, որ դուք հասել եք Ստեփանակերտ, համարյա Մարտակերտը չկար։ Արդեն հասնում են հատել, դրա համար մենք դուրս մենք լստում էինք կրակոցները մեր հետևից մոտոր։ Այդտեղ եկանք միջև Լաչինի անցում, անցակետն եմ ուզում պատմեմ, շատ համ տհաճ էր այդ մասը, համ շատ հուզիչ էր, ամորալանի։ Ես քեզ առաջարկում եմ, արի ստեղ դադար տանք, այս պահով սենց հիշենք այս մասը, ու երկրորդ մասը հետո ձայնագրենք, որպեսի չկորցնենք, էլի։ Այս պահով հիշի փաստորեն Լաչինի պատմության վրա ենք եկել հասել, ոնց եք անցնում, մի քիչ հետո կշարունակենք երկրորդ մաս։ Շնորհակալություն։